2022 թվականի սեպտեմբերին Հայաստանի դեմ Ադրբեջանի սանձազերծած ագրեսիայից հետո Հայաստանի անվտանգության խորհրդում քննարկվել է հապկից դուրս գալու հարցը, սակայն որոշում է կայացվել չդիմել այդ քայլին, հայտարարեց Արտաքին գործերի փոխնախարար Մնացական Սաֆարյանը, անդրադառնալով Նովայա Գազետա Եվրոպա պարբերականին տված հարցազրույցում անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի այն հայտարարությանը, որ Հայաստանում եղել են հապկից դուրս գալու խոսակցություններ։ Ներկադրությամբ, սակայն, ըստ Արտաքին գործերի փոխնախարարի, նման հարց օրակարգում չկա։ Իրավիճակը բարդ է եւ մենք լինելով հապկի անդամ երկիր, ունենալով եւ պարտավորություններ, նաեւ շարունակում ենք հույս ունենալ, որ մեր քայլերը, մեր աշխատանքները կբերեն որոշակի արդյունքների։ Այս համատեքստում Մնացական Սաֆարյանը հիշեցրեց, պաշտոնական Երևանը բազմիցս հայտարարել է, որ ՀԱՊԿ-ը պետք է քաղաքական գնահատական տա Հայաստանի սուվերեն տարածքի նկատմամբ Ադրբեջանի սանձազերծած ագրեսիայի և հայ-ադրբեջանական սահմանին ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Նկատենք, առ այսօր նման գնահատական չի հնչեցվել, բայց Սաֆարյանը չի բացառում, որ ինչ որ պահից այդպիսի քննարկումները կարող են վերսկսվել։ Սրանից զատ Արմեն Գրիգորյանը նաև հայտարարել էր, որ Հայաստանը Ռուսաստանից չի ստացել այն սպառազինությունը, որը պատվիրել է և որի դիմաց վճարել է։ Սաֆարյանը հաստատեց Գրիգորյանի այս հայտարարությունը. Աշխատանքներ ընթանում են, սպառազինությունները իրոք չեն հասել Հայաստան և փորձում ենք շարունակել այդ աշխատանքները այս պայդրությամբ։ Ես ավելացնելու որևէ բան այս հայտարարության կապակցությամբ կներեք, չեմ կարող մանրամասն։ Մնացական Սաֆարյանը, սակայն, չպարզաբանեց, այդ սպառազինության դիմաց վճարված գումարը վերադարձվելու է Հայաստանին, թե Հայաստանը Ռուսաստանի առջև պատվերը կատարելու պահանջ է դնելու։ Դա պետք է որոշի պաշտպանության նախարարությունը, ասաց նա։ Արտաքին գործերի փոխնախարարը հաջորդիվ անդրադարձավ արդեն մայիսի 14-ին Բրյուսելում Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև, Շարլ Միշել եռակողմ հանդիպմանն ու ավելի քան 4 ժամ տևած այդ բանակցություններից հետո Եվրոպական խորհրդի նախագահի այն հայտարարությանը, որ կողմերը վերահաստատել են միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելու հանձնառությունը։ Միշելի այս հայտարարության մեջ որևէ նորություն չկա, նկատեց Սաֆարյանն ու միաժամանակ հավելեց. Բանակցությունները ընթանում են Լեռնային Ղարաբաղի իրավունքների և անվտանգության ապահովման միջազգային մեխանիզմների շրջանակներում ապահովման շուրջ։ Պարոն Սաֆարյան, միշտ ասում եք միջազգային մեխանիզմ։ Կա մի երկիր, որ այդ միջազգային մեխանիզմը, մի կառույց միջազգային, որ տվել է այսքան ժամանակ Հայաստանի իշխանությունը դրա մասին Հենց շուրջ ընթանում են նաև բանակցությունները։ Մի շարք տարբերակներ կան, դա կարալնի երկիր, կարալնի նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, կան տարբերակներ և ինչպես նշեցի, հենց դա քննարկման առարկա է։ Այն, որ Ադրբեջանը պարբերաբար խախտում է 2020 թվականի նոյեմբերի 9-ին ստորագրված եռակողմ հայտարարության դրույթները, ըստ Արտաքին գործերի փոխնախարարի, նաև Ռուսաստանի խնդիրն է, քանզի այդ պայմանավորվածությունը ձեռք է բերվել ամենաբարձր մակարդակով։ Այստեղ փոխնախարարը նաև հիշեցրեց, որ մայիսի 19-ին Ռուսաստանում նախատեսված է Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպումը, որի ընթացքում էլ Սաֆարյանի կարծիքով այդ հարցը ևս պետք է բարձրաձայնվի։ Նոյեմբերի 9-ի հայտարարության կատարումը, դա Ադրբեջանի պարտավորությունն է և մենք կոչ ենք անում մեր գործընկերներին իրենց վրա ազդեցություն ճնշում գործադրել, որպեսզի այդ դրույթները նոյեմբերին միջև վերջ կատարվեն, հենց դրա մասին է նաև բանակցությունը։ Հարցին, իսկ ինչպես է ապա շրջափակվելու Լաչինի միջանցքը, ինչի դիմաց է Ադրբեջանը գնալու այդ քայլին, փոխնախարարը պատասխանեց. Ապա շրջափակումը լինելու է միմիայն Հայաստանի սուվերենության և ազգային օրենսդրության, ազգային համապատասխան օրենսդրության ներքո։ Դիանա Դավթյան, Free News, Ազատ Լուրեր։